2002 թվականից Հայաստանը իթիվս եվրոպական մի շարք երկրների հրճակվել է որպես պոլիոամիելիտից ազատ երկիր։ Այդ կոչման արժանանալու գործում մեծ դեր են խաղացել զանգվածային պատվաստումները, որոնց արդյունավետությունը զգալի է դառնում միայն 95 և ավելի տոկոս ներգրավվածության դեպքում։ Եթե անգամ մյուս պատվաստումներից ծնողները հրաժարվել են կամ դժվարությամբ են դարել մյուս պատվաստումներին, պոլիոամիելիտի դեմ պատվաստումները բավականին մեծ վստահություն են ունեցել և ցուցանիշը բավականին բարձր է եղել, առնվազն 97% մեր պատվաստման ենթակա երեխաների իրենց պատվաստումները ստացել են։ Պոլիոամիելիտը ընդհանրապես արվում է երեխաների 1.5 ամսական լրանալուց հետո առաջին դոզան տեղաչափը, հետո 1.5 ամիս ինտերվալով 3 ամսական, 4.5, 6 ամսական, ապա 6 ամսականում իրենք ստանում են ինակտիվացած պոլիոամիելիտը արդեն ներարկման միջոցով, հետո դրանից հետո 18 ամսականում, 6 տարեկանում և 6 տարեկանում արդեն պոլիոամիելիտի պատվաստանյութը արդեն պատվաստումը վերջանում է, ավարտվում է։ Միշտ մենք շփվում ենք ծնողների հետ և զանգելու ձևով, երբ որ իրենք հաճախում են պոլիկլինիկա, նորից մենք հարկ ենք համարում կրկնակի անգամ հիշեցնել իրենց ինչ անհրաժեշտության մասին պատվաստումների և նորից մենք շեշտադրումը դնում ենք կողմնակի հիվանդությունների առաջացած կողմնակի էֆեկտների մասին կամ պատվաստումների առաջացած իրենց վարդությունների կամ կողմնակի էֆեկտներից առաջացած հետևանքների մասին։ Պետք է նշել, որ վերջին տարիներին շրջանառվող հակապատվաստումային քննարկումների արդյունքում փոխվել է նաև պոլիոամիելիտի դեմ պաշտպանվածության վիճակագրությունը։ Նախորդ տարվա տվյալներով Հայաստանում պոլիոամիելիտի դեմ պատվաստման ցուցանիշը նվազել է մինչև 94%, իսկ որոշ համայնքներում մինչև 60%։ Ինչ խոսք, շատ անհանգստացնող լուրջ իրավիճակ է, հաշվի առնելով նաև այն փաստը, որ վերջերս Իրանի Հանրապետությունում շրջակա միջավայրում հայտնաբերվեց վայրի պոլիովիրուս, այսինքն արդեն շրջանառությունը պոլիովիրուսի հասել է մինչև մեր հարևանների Իրանի սահմանները և ոչ ոք չի կարող երաշխավորել, որ կբերվի նաև Հայաստանի Հանրապետություն, քանի որ Իրանից մեծ թվով տուրիստներ, զբոսաշրջիկներ Հայաստանում են լինելու։ Հայաստանում փոխվում է նաև պատվաստման քաղաքականությունը, ինչը առավել արդյունավետ կդարձնի պոլիովիրուսի կանխարգելումը։ Աստիճանաբար փուլ առ փուլ մենք անցում ենք կատարում կենթանի պոլիոամիելիտի պատվաստանյութից ինակտիվացված պոլիոամիելիտի պատվաստանյութի և եկող տարի արդեն բոլոր երեխաները, արդեն նորածինները պետք է սկսեն վեցավալենտ, որի բաղադրության մեջ մտնում է ինակտիվացված պոլիոամիելիտի պատվաստանյութ։ Եվ քաղաքականությունը փոխվելու է, արդեն նվազագույն 4 տեղաչափ պատվաստանյութի այս պահանջը լինելու է ինակտիվացվածով և մենք մի խումբ երեխաներ կունենանք, մոտավորապես 3-ից մինչև 5 տարեկան երեխաները, որոնք 6 տարեկանի իրենց հասանելի պոլիոամիելիտի այդ կենթանի պատվաստանյութը չեն ստանալու, քանի որ նորից պետք է կրկնվեմ, քաղաքականության փոփոխություն է լինելու։ Այս ամբողջ հանգամանքները հաշվի առնելով այսօր ավելի քան անհրաժեշտ է մեկ դեղաչափ լրացուցիչ պոլիոամիելիտի պատվաստում։ Պետք է նշել, որ պոլիոամիելիտի վերջին դեպքը մեր երկրում գրանցվել է 1995 թվականին, իսկ մինչ այդ ունեցել ենք այդ հիվանդությունից տարեկան 10-ից 12 հաշմանդամության դեպք։ Մասնագետները հիշեցնում են, որ որևէ մեկն ապահովագրված չի այդ վտանգից, իսկ կանխարգելումը, պատվաստումը հասանելի է բոլորին։